Լրատվական ռադիոյի եթերում իր աշխատանքն է շարունակում Սահայաստանը եւ վերջ հաղորդումը Տաղավարում Կարեն Վարդանյանն է հաղորդման հեղինակը եւ երկրորդ խոսափող ես Գարեգին Խումարյանը խոսում ենք մեր հայրենիքի մասին այն հատվածի մասին որը մենք ժամանակավորապես բայց կորցրել ենք ժամանակավորը ու կորցրելը իա չի բան ժամանակապես գտնվում է հակառակորդի ձեռքերում Ժամանակավորապես գտնվում են հակառակորդի ձեռքերում։ Հիմա ամբողջ նախորդ երկու հատվածը մենք այն մասին էինք խոսում, որ մենք մեզանում չենք նկատում այն պրոցեսները, որոնք արվում են այն բանի համար, որ դա իրոք լինի ժամանակավորապես, այսինքն չկա կամք, չկա ցանկություն, չկան այն ռեֆորմները, որոնք կդարձնեն մեզ այն երկիրը, որը կարող է ռազմական ճանապարհով հետ բերել դա եւ դեռ մի բան էլ ավել, ինչ որ անընդհատելու հրաման չկա հաղթելու հրաման, այո, չկա հաղթելու հրաման, կա հակառակը, այսպես մարդկանց հանգստացնենք, ինչ որ հեկտարների են բաժանում այդ տարածքը, զարմանալի իրավիճակ։ Բայց մարդը շատ հարմարվող բան է, գիտեք, կարեն, ես օրինակ դա սարսափելի է։ Ամբողջ կյանքս ես չէի պատկերացնում, որ մենք կարող ենք պարտվել, այսինքն տարածք կորցնելը ինձ համար դե չէի տեսել երբեք այդպես բան։ Մի բան էր, որը գոյություն չուներ։ Ու ինձ թվեր, որ ես կմահանամ, եթե այդպես բան տեղի ունենա։ Նույնիսկ եթե այնտեղ չլինեմ, այնպես ստացի, որ Երևան։ Հա, ինֆարկտ չեմ ստացել։ Չէ, գիտես, դե բանն է, հասկանում ես, հետադարձ կապը լավ բան է։ Այսինքն, եթե դու թեկուզ այդ կորուստով դասեր ես քաղում, ապա ուրեմն պետք էր այդ կորուստը լիներ, որպեսզի դու դասեր քաղեիր։ Կարեն, բայց քաղել ենք որ։ Դե հիմա չգիտեմ, դե պետք է քաղենք։ Հիմա կյանքը գիտեք ոնց է, կյանքը միշտ հետադարձ կապ ապահովում է։ Միշտ ու դա միշտ անհաջողությունների տեսքով է։ Մարդկանց մի մասը այդ անհաջողությունները որպես հետադարձ կապ են վերցնում եւ քաղում են եզրակացներ են անում, միշտ մասը չի քաղում, այսինքն էշի որ մենք միատար մարմին չենք, այսինքն պարզա որ հանրապետության մի մասը քաղել է, մի մասը չի քաղել, մի մասը քիչի իմացել որ ապրելին կռի վայաղ է, համոզված եմ։ Այսինքն ես կարող եմ այս թեթևակի էլի։ Կարեն, դասեր քաղելու մասով, ստեղ մի էլի վատ բան կա, որի մասին որ մենք չենք խոսում, հա։ Ստերեոտիպային վիճակ, այ առաջին պատերազմը, որը եղավ, մենք հաղթում էինք, հետո եղավ զինադադարը։ Ու այ շատերը 99%-ը մարդկանց մոռացել են, որ զինադադարը կնքվել է ոչ թե այն ժամանակ, երբ որ մենք հաղթում հարձակվում ենք, այլ որ հակառակը, երբ որ մեզ ջարդելով անեցին բանից, հորադիս կայարանային այդ հանգույցից, նույն երկու տեղում է դա եղել։ Ֆիզուլի հատվածից ինչ-որ տարածքներ հետ տվեցինք ու նույն այդ Միրբաշիրիում Արտակերտի մեջտեղում եղած հատվածներից։ Սա շատ վատ տենդենց է, սա շատ վատ խասյաթ է 94 թվականից, այսինքն վերջին երկու անգամը մենք ինչ-որ բաներ հանձնել ենք, այսպես ծուրը նստենք, դուզը խոսանք, էլի նես չէ, որ մենք Բաքվի տակ ենք, զինադադար կնքեցի։ Եկեք հասկանանք ինչ եղավ։ Իրականում ակնհայտ է ստեղ արտաքին ազդեցությունը։ Չէ, դասեր քաղելու մասով եմ ասում։ Մենք այդ երկու տեղից 94-ին արդեն կորցրել ենք։ Արդեն մենք չենք։ Հասկանում ես, մենք չենք։ Երբ որ այդ հանձնելու ստորագրությունները կարող է գործողությունների ժամանակ մենք առաջ գնանք, հետ գնանք, էլի, բայց հետ գնալու ժամանակ ստորագրելը, կանգնացնելը կռիվը, հա, դա երկու դեպքում էլ տեղ ունեցավ արտաքին ազդեցության տակ։ Եվ ակնհայտ է, որ այսօր քաղաքական պրոցեսն է գնում ամբողջությամբ արտաքին ազդեցության տակ։ Եվ ես կարծում եմ, այդ որ ասում եմ, որ մեր հիմնական խնդիրը պետք է լինի այսօր ազատվել արտաքին ազդեցությունից։ Դա նշանակում է ազատվել քաղաքական ազդեցությունը Ռուսաստանի, ազատվել քաղաքական ազդեցությունը միջազգային ֆինանսական հաստատությունների, միացյալ նահանգների եւ այլն։ Այսինքն, իսկ ինչ հաշվում ազատվել, դա նշանակում է ստեղծել քոնը։ Ազատվել չի, դու չես կարա հենց ազատվես, ասում ես, դե գնացեք մեր երկրից, դա չի լինի։ Հա, իսկ դու պետք է քոնը ստեղծես, քոնի ազդեցությունը այնքան մեծացնես, որ իրենց ազդեցությունը չլինի։ Այսինքն մենք մոտավորապես այսպես, հարգելի ռուսներ, շնորհակալություն համագործակցության համար, մենք մեր ատոմային ռումբ ունենք 102-րդ ռազմաբազայի կարիքը էլ չկա։ Չէ, ատոմային ռումբը դեռ կապ չունի։ Չէ, մոտավորապես եմ ասում։ Բացարձակ, մենք կարող ենք ռագատկա զինված լինենք, բայց ենք սուվերեն։ Ես խորին համոզված եմ, որ եթե դու սուվերեն ես, դու ցանկացած զենք քեզ հասանելի է, ամեն ինչ քո համար հասանելի է, եւ փողը, եւ զենքը, եւ բանը, էլի
ես ենք արդյունքին չեմ էլի որ այն փոքր ժամանակ մենք բան երեխեքով մտածում ենք չէ որ կախարդական փայտիկ ունենայինք որ բոլորից պաշտպանվեինք ու չգիտեմ ինձ թվում է բոլոր երեխեքը տենց երազանքների մեջ եղել են կարծում եմ ատոմային բոմբ ռումբը այդ սերիայից է էլի այդ կախարդական փայտիկներ թուրքեցակի հետո ինքը հնարավորություն տալի գործանել էլի որ ասում ես որ դես ատոմային ռումբ ունեմ դրա համար գործեմ ան ես համար կարծում եմ որ պետքա գործանել այսինքն կառույցներ ստեղծել փոխարինել ճնշում գործադրել մշտական իշխանության վրա փոխարինել քաղաքական որոշումներ ընդունող ստրուկտուրաները սուվերեն ստրուկտուրաներով եւ դրանով իսկ այն արտաքին ուժերը որ մեզ վերաբերում են որպես վեցնոցների շիստյորկաների հա ուրեմն դրանց ճանապարհը փակել այսինքն ստիպել նրանց մեր հետ խոսալ հավասարի պես սա է միակ ճանապարհը բանալը որովհետեւ հակառակ դեպքում մենք շարունակենք հասկանք ժողովրդի ինքնիրանով մաքուր է եւ համապատասխանաբար իր զինվորն է մաքուր հա եւ այդ զինվորը կռվում է եւ մենք այդ զինվորը կշարունակենք կռվել այդ զինվորին կշարունակենք զոհաբերել բայց քաղաքական հաղթանակ չեն կարող ուրեմն ֆիքսենք ուրեմն պետք է հասարակությունը համապատասխանի այդ զինվորին ոնց որ զինվորն է կանգնած խրամատում, հասարակությունը իր խրամատը պիտի ստեղծի, այսինքն քաղաքական որոշումներ, տնտեսական որոշումներ եւ այդ բոլորը Հայաստանի Հանրապետության շահերից ելնելով։ Իսկ քանի որ մենք իրավիճակ ունենք, որ 2025 տարվա մեջ մեր ամբողջ էլիտան ընկել է օտար երկրյա ուժերի ազդեցության տակ, նա սուվերեն որոշումներ ընդունել ի վիճակի չի։ Ամենա տարականը, ասենք, այս վերջի հարկային օրենսգիրքը, չէ՞, ասենք Հա։ Երբ որ ասենք իրեն գիտեն որ այս երկրում միակ բարձրացատրվող աշխատողները դա տեխնոլոգիական ոլորտի աշխատողներն են եւ վերցնում են հարկային բեռը բանը կրկնապատկում են այդ աշխատողների վրա ի՞նչ է նշանակում դա նշանակում է այնպես անենք որ տեխնոլոգիական աշխատողները մեռնեն երկիրը չէ լքեն երկիրը չեն մեռնի իրենք ուր էլ գնան բան կանան այսինքն այս երկիրը թողեն գնան այսինքն ըստ էության կառավարության համաձայնությամբ ասենք որտեղ բանակցությունները վարել է Վաչե Գաբրելյանը, չէ՞, միջազգային արժույթային հիմնադրամի հետ, միջազգային արժույթային հիմնադրամը հիմա գործում է որպեսզի տեխնոլոգիական ոլորտին հարվածի։ Հա, ակնհայտ է, տեսեք, միած փուճուր օրինակա, տնտեսական օրինակա, հա, հիմա կամ արժույթային հիմնադրամը հիմա ճնշում է կառավարությանը, ասում է հոսանքի գինը բարձրացրեք։ Այս կախկատության մակարդակը բարձրացրեք կամ ասենք բանը ստիպում է կառավարությանը որ սահմանին ավելացած արժեքի հարկը գանձի որով ստեղծվում է կաշառակերություն հետո պետությանն էլ փող է տալի ասում է վերցեք պայքարը կաշառակերության դեմ այսինքն սա օրինակներ են նույնը ռուսական կողմը հա նույնը ռուսական կողմը այլ ոլորտներում հա այսինքն մենք ակնհայտ է որ եթե մենք ներսում այն մարդիկ որոնք սահմանի վրա կանգնած չեն չհամախմբենք, այսինքն մեր խնդիրը համախմբել եւ ստեղծել սուվերեն երկիր։ Հա, դրանով միայն մենք աջակցենք սահմանին կանգնած մեր զինվորին։ Հակառակ դեպքում դիրք կուտեն մեզ։ Հա, չէ, հակառակ դեպքում մենք մեր երեխեքին հանձնում ենք։ Հակառակ դեպքում մենք մեր երեխեքին հանձնում ենք։ Այսքանը կարեն, շնորհակալություն հարգելի ռադիո լսողներ, ռադիո դիտողներ, կանդիպենք մեկ շաբաթ հետո, մնացեք մեզ հետ։